Իսկապես եղանք մի շատ այսպես գրավիչ, ուշագրավ դրվագի։ Մեր թեկնածուների, այնքան մարդ ինչքան մեր թեկնածուներին է ճանաչում, մոտենում, ողջագուրվում, այդ առումով ընտրարշավի մասնակիցների մեջ երևի թե մենք ամենանախանձելի վիճակում ենք գտնվել։ Այս մարդիկ սիրված են, այս մարդիկ հարգված են, այս մարդկանց դու խոսք ասող չկա, այս մարդիկ ունեն անցած ճանապարհ և նաև այդ համոզմունքից մտնելով է, որ Անդրանիկ Թևանյանը ողջ քարոզարշավի ընթացքում, ստանձնելով նաև անհատական քաղաքական պատասխանատվություն, ողջ թիմի հետ շրջեց քարոզարշավի տիրույթում։ Ինչը չես ասի այսօրվա իշխանավորների մասին, այսօրվա խունտայի պարագլուխ Փաշինյան Նիկոլի մասին, ով ընդամենը զբաղված է, չգիտեմ, ինչ-որ սրտիկներ ցույց տալով, ես իմ ինչ անելով, մարդ, ով տարբեր թիմ ընտրությունների ժամանակ նախկինում շրջագայում էր, մարդկանց նույն տեքստերն էր մատուցում, բայց այժմ կարծես թե մարդ է և երես չունի ուղղակի հանրության աչքին երևալու, իր թեկնածուներ այդտեղ ա կարծես թե դիստանցավորվել, պլակատը կպցնում ա, կպցնում կուտուր անկյունում սենց սրտից մի բան, էլի, այդպես անհատին է կպցնում, էլի, քաղաքական բան չկա դրա հետևում։ Այդ առումով մեր քարոզարշավը շատ բովանդակային է, շատ համակողմանի է, և Վաղարշապատի ընտրություններին մասնակցեց թե Երևանի ավագանու Մայր Հայաստան խմբակցությունը, թե Գյումրու խմբակցությունը, իսկ Անդրանիկ Թևանյանը, ինչպես նշեցի, առաջնորդում էր քարոզարշավը և անձամբ սատար էր իր թիմակիցների, իր ներկայացրած ցուցակի թեկնածուների համար։